Եթերում News Time-ն է, ձեզ հետ Երեմն է, մենք հիմա գտնվում ենք Loft Ժամանցի ակումբում, որտեղ տեղի ունենում ֆոտոատելյե Մարաշլյանի կազմակերպած սեմինար քննարկումը նվիրված հեղինակային իրավունքների պաշտպանմանը։ Գնացինք ներս և տեսնենք, թե ինչ է կատարվում։ Сегодня мы организовали совместно с нашими спикерами мероприятие, посвященное авторскому праву фотографии. Поскольку наше ателье постоянно сталкивается с вопросами, касающимися авторского права, мы решили поднять этот вопрос еще год назад и в течение года обсуждали с разными спикерами, какие ключевые вопросы будут интересовать модели, рекламные агентства, будут интересовать СМИ, поскольку фотография в данный момент в Армении не очень сильно защищена. Մենք այսինք տարվա մեր գործնեության մեջ բազմաթիվ խնդիրների առաջ ենք կանգնել հենց կապված հեղինակային իրավունքի պահպանման և լուսանկարի ռեգիստրացիայի հետ կապված։ Եվ այսօրվա մեր թեման, որ մենք հավաքվել ենք ամսի 13-ով ուրբաթ օրով, հենց այն է, ինչպես պաշտպանել մեր հեղինակային իրավունքը, ինչպես նա պահպանել և ինչպես շարունակել աշխատել։ Данное мероприятие имеет несколько целей. Во-первых, хотим, чтобы фотографы, которые только вступают на путь фотографии, они наконец-то поняли свои права и обязанности. Что такое понятие исходники, каким образом нужно передать фотографии, когда требуется ставить логотип. Семинары Калини Шаурнакакан, которые это вираканум, да, ваканим барт темае, и ми միջոցառումով, ми семинаров, ченк карох, порцел, болор харцере шошапел. Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, իդեմս Էմմա Մարարչյանի, որը մշտապես միշտ գեղեցիկ նախաձեռնություններով է հանդես գալիս, իսկ այսօրվա միջոցառումը նաեւ շատ կարևոր էր եւ ուսուցողական։ Յուրաքանչյուրիս գործունեության մեջ անդրադառնում ենք այսպիսի խնդիրներին, որոնց մասին այսօր բարձրաձայնվեց, եւ նաեւ մենք այսօր մեծ դաս քաղեցինք, թե ինչպես կարելի է այդ խնդիրները շրջանցել կամ լուծումներ գտնել։ Ճանաչեք ձեր իրավունքները և պաշտպանեք դրանք։ Ձեզ հետ Երեմներ, հատուկ MTV-ի համար կհանդիպենք։